Իսկ այն փրանկերը, որ անում եք իր գլխին, այսպես ասած, ինչպես է հետո, մենք հետոն չենք տեսնում, դուք անջատում եք, ինչ է լինում հետո, բողոքում է, նեղվում է։ Չէ, ինքը նախ շատ է սիրում, որ իրան attention են տալիս, Թոնի հոպար երեխեքը գալիս են, որ տեսնում են ծիծաղալու այդ փրանկերը, շատ է սիրում։ Սկզբից ասենք մի անգամ այդ ձուն կոտրելու բանը տեսել է, ես շատ էի վախենում էդի անելուց, չգիտեի ոնց ինքը կտանի, ես չգիտեմ բոլորը գիտեն թե չի, երկու հատ շատ մեծ տղաներ ունեմ, 35 եւ 33 տարեկան, որ սենց փարթամ են էլի, ես երկուսին կանգնացրել էի իմ հետևը, որ հանկարծ ինքը ջղայնանա, ինձ փրկեն իրանք, բայց չէ, ինքը ուղղակի այդ ձուն որ կոտրեցի գլխին, սենց բան եղավ, մանտրաժ ընկավ, չհասկացավ ինչ է կատարվում, բայց հետո չէ, նորմալ է տանում, գիտի որ փրանքեր եմ անում։ So yeah, I'm gonna put the tomatoes in there like that, and then I'm gonna take the eggs and I'm gonna break it like that. Իսկ լինում է, որ գասի անի մի բան արա, էլի։ Չէ, Չէ, ինքը չի ծրագրում։ Չէ, ինքը չի ծրագրում, բայց միշտ ինձ որ արդեն զգոնա, գիտի որ մի բան որ անում եմ, ասում է նկարում ես, մի բան ես անում։